Kanun Kabakçam. Ura! Հանրապետական կուսակցության նախընտրական քարոզարշավը Արագածոտնի մարզում մեկնարկեց Հնաբերդ գյուղից։ Գյուղ տանող ճանապարհն անմխիթար էր, համայնքում կար խմելու ջրի խնդիր, դպրոցի պայմաններն անբավարար էին, իսկ մանկապարտեզը չէր գործում։ Բոլոր հարցերը լուծելի են հնաբերցիներին, հուսադրեց Հանրապետական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը, ներկայացրեց ՀՀԿ-ի նախընտրական ծրագրի մի քանի հիմնադրույթներ, կոչ արեց մայիսի 6-ին ձայնը տալ իր ղեկավարած կուսակցությանը։ Սերժ Սարգսյանի ելույթին զուգահեռ լսվում էին հնաբերցիների մտահոգություններն ու ռեպլիկները։ Հավատանք մեր հնարավորություններին եւ փոխենք մեր կյանքը դեպի լավը, այդպես էլ անելու ենք։ Ես մեկ անգամ եւս Սիրելի հնաբերցիներ, խնդրում եմ ձեր ձայնը մայիսի 6-ին տալ հանրապետական կուսակցությանը, որպեսզի կարողանանք մենք շարունակել մեր ծրագրերը։ Ուստա եղեք, որ այն ծրագրերը, որ ունենք կապված, մենք մեր ուժերի վրա ենք իրականացնում։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Հանրապետականի ղեկավարն այցելեց նաև հնաբերդի հարևանությամբ գտնվող Ծաղկահովիտ գյուղ։ Մենք չենք ունեցել այսպիսի բարենպաստ նորմալ հնարավորություններ անցկացնելու ազատ արդար ընտրություններ, որի արդյունքում կձևավորվեն իշխանություններ, որ կվայելեն ինչպես մեր ժողովրդի առաջերտին ձեր ու նաև մեր գործընկերների վստահություն։ Դա շատ կարևոր հանգամանք է։ Որպես Հայաստանի Հանրապետության նախագահ իմ նպատակն է, եւ ես խորապես շահագրգռված եմ, որ անցկացվեն լավ ընտրություններ ծաղկահովիտցիների հետ հանդիպմանը, ասաց ՀՀԿ ղեկավարը։ Ալագյազ գյուղում ընտրողների հետ հանդիպմանը հետաքրքրվեց համայնքի բնակիչների խնդիրներով, գյուղի գերակշռող մասը եզդիներ են։ Մեր ցուցակում այս անգամ նաեւ մեր եզդի աղբերն է տեղ գտել, այնպես որ ներկայացվածություն ունեք։ Ճիշտ ես ասում, ճիշտը, մենք ուրեմն այնպես պետք է անենք, որ երեկոյան էլ լուսնի, որ կապը լավ լինի, որ հեռուստացույցը ցույց տա։ Շնորհակալ եմ։ Իդեպ Ալագյազում Սերժ Սարգսյանին մեկ զույգ գուլպա նվիրեցին։ Բարև ձեզ, սիրելի ապարանցիներ։ Արդեն ապարան քաղաքում ընտրողների հետ հանդիպմանը խոսելով ՀՀԿ ծրագրի սոցիալ տնտեսական մասի վերաբերյալ ՀՀԿ ղեկավարը հայտարարեց, որ ինձ համար օրակարգի առաջնային հարցերից է տարածքային համաչափ զարգացումը։ Մենք ասում ենք, եկեք հավատանք, որպեսզի կարողանանք փոխել։ Փոխել, ասինքն փոխենք դեպի լավը, փոխենք մեր երկիրը եւ հասնենք մեր նպատակներին։ Ավելացեք ծախսերով տնամորեն Հայաստանի հանրապետության նախագահ, Հայաստանի հանրապետ